Trend Digital TV. Ներբեռնիր եւ դիտիր ամեն օր. Ինեսան քեզ սիրում է, չէ՞, ինչ էլ անես, հետ գաս, Ինեսան կմոռանա ամեն ինչ։ Ամեն ինչին չափ կա, Արսեն։ Ժամանակ է գալիս, երբ մարդ պատրաստ է տարապի, բայց պատրաստ չի հետ ընդունի։ Իսկ եթե քեզ հետաքրքիր է ինչ-որ դատի վերաբերյալ նորից ինֆորմացիան, ասեմ, որ Սառան իմ մոտ դրա մասին էլ չի խոսում։ Հնարավոր է, որ ինչ-որ բան է կասկածում։ Բայց եթե ինչ-որ բան կասկածած լիներ, ընդհանրապես չէր խոսա։ Հենց այդ է, որ խոսում է ու անհանգստանում է։ Այն մարդու համար, ով իրան դավաճանես, հանուն քեզ։ Բայց դու գիտակցաբար ես չէ արել։ Դու ես եկել քո օգնությունը առաջարկել։ Փոշմանել եմ։ Ինձ թվում էր, որ կարճ կտևի, որ դու մի երկու բան կիմանաս ու մենք էլի կսկսենք նորմալ ապրել, շփվել, բայց դու ինչքան շատ բան իմացար, այդքան ավելի շատ խորացար ես պատմության մեջ։ Հիմա ինչ, այս ամենը համարեմ որպես բաժանում։ Բաժանում, ինչի մենք միասին ենք եղել։ Այն, որ դու ինձ օգտագործում ես ու ես քեզ ամենը պետք է մի քանի բան իմանալու համար, չի նշանակում, որ մենք միասին ենք եղել։ Լավ չի, որ ամեն ինչ տենց միան նշանակ ես ընկալել։ Չէի ասում, որ միշտ կողքիս կլինես, ինչ կան պետք լինի։ Խափել։ Դուք ես խափող մարդկանց մասին ավելի շատ ես մտածում, քան այն մարդկանց, ովքեր քո համար իրոք անհանգստանում են։ Դե ուրեմն ավելի լավ մտածի, որ ես եմ քեզ խափել։ Գոնե այդ տարբերակով անընդհատ քո գլխի մեջ կլինեմ։ Մարիամ, ոնց որ թե վերջ։ Մի հատ նայ էլի ստուգի։ Մի մոտ ամեն ինչ նորմալ է։ Եվ մի հատ էլի բա այս տարի ամբողջական ցուցակները նայ։ Հա, հենց հիմա էտ եմ անում, վերջացնեմ քեզ կտամ։ Բարև ձեզ, երեխեք, ո՞նց եք։ Ո՞նց հասկանում եմ, ոչ մեկ չի հիշում, որ գործի տեղը լիքը գործ է լինում։ Հա։ Սառը որտեղ է։ Դու հասկանում ես, չէ՞, որ մեր համար ամեն վարկյանը հիմա շատ թանկ է ու կարևոր։ Մաքս ճիշտ ասած գործեր ունեի, ասեցի վերջացնեմ, նոր կամ։ Բաստեղի գործերի մասին ով պետք է մտածի, կասես։ Լավ, Մաքս, հանգստացի, ամեն ինչ նորմալ է։ Դե ձեզ ինչ կա ախպեր։ Ես եմ, որ ամբողջ գիշեր չեմ քնում։ Մտածում ես խնդիր տակից ո՞նց ենք դուրս գալու։ Վայ լավ։ Մարթա ասեց, որ գործեր ուներ, վերջացրեց, եկավ, ինչի՞ ես պատմություն սարքում։ Այս բանի մեր համար, այս գործից ավելի կարևոր գործ պետքա չլինի։ Ախպեր, բայց Սառայի ներկայությունը ստե ի՞նչ էր փոխելու, կասես։
Մաքսու հետո դու գիտես, որ մենք ինչքան պետքա պատրաստ ենք մնալ ու աշխատել, ի՞նչ ա եղել քեզ։ Ես մենակ մի բան եմ հասկանում, որ դու չգիտակցում։ Որ մի քանի օրից դատն է։ Իսկ դուք չգիտեմ, երբ է գալիս գործի, որ ժամին է գալիս մտնում օֆիս, ու մի հատ էլ իրար պաշտպանում եք, ստեղ հա երեխեք։ Ախպեր, մենք ամեն մեկը ստեղ մեր գործը լավ գիտենք, պետք չէ սկան անիմաս լարվել։ Այ կտենաս վերջում ամեն ինչ լավ կլինի ու մեր ուզածով կլինի։ Մաքս կներես, եթե իմանա ես քան կնեղվես, հաստատ գործերս հետո կանեի։ Լավ, ես դուրս եմ գալիս։ Կիսատ գործերը կվերջացնենք։ Ու եթե որոշեք, որ ես օֆիսի ամառի բան չեք ուզում անեք, ես հաստատ չեմ նեղվի։ Երեխեք, փաստորեն ամեն ինչ սենց լուրջ է։ Երեխեք, կներեք։ Իրոք կներեք, չգիտեմ ինչ ասեմ, լարված է, կանցնի։ Ես լարվածությունն էլ մեր աշխատանքի վրա է ազդում, էլի չեն կարող նորմալ աշխատեն։ Ժողովուրդ, պետք է մի քիչ ամպերատոր ընդնանք, ես հիմա Մաքսի դրության մեջ մտնում եմ, շատ լարված եմ։ Ճիշտ է ասում Լևոն, եթե մի քիչ ամպերենք, մի քիչ դիմանանք, ամեն ինչ լավ կլինի։ Ես կան ճանապարհ ենք անցել, անձնվել չկա։ Ինչ անձնվել։ Մի տարբերակ ունենք ընդամենը, ու դա խուսափելի է։ Ու անժխտելի։ Ու շատ սպասված։ Իհարկե արդարացված։ Հաղթանակը մերն է, ուզի ձև չկա։ Գործի անցեք։ Սուր։ Ես ո՞նց հայկել ես այս ժամին։ Ասացի մի քանի րոպեով մտնեմ։ Ես էլ գնում եմ երեխուն վերցնեմ։ Ո՞նց մանկապարտեզ։ Այս ժամին շուտ չի։ Հա, այսօր խոստացել եմ, որ շուտ կգնեմ, սպասում եմ։ Պարզա։ Արսենը դուն չի եկել։ Չէ, օֆիսում չի։ Օֆիսում էր։ Բայց Միջել եք։ Արսենին արգելել եմ օֆիսի գործերով զբաղվի։ Ո՞նց, Վարդան։ Դու էիր ուզում, որ ամեն ինչով ինքը զբաղվի։ Ոչ այդ ձևով։ Վարդան, բարդացնում ես։ Ինքը պիտի հասկանա, որ ամենակարող չի։ Էնիչի մա Արսենին տանջումը պիտի մի ձև դուրս գա։ Իսկ դու ինչքան էլ արգելես ու ճանապարհին խոչընդոտներ ստեղծես, կստիպված է լինելու այլ ուղիներ փնտրի։ Ես այդ ուղիներն էլ կփակեմ։ Պաստորեն ստացումա պայքարը ոչ թե Արսենի ու Մաքսի միջև, այլ քո ու Արսենի։ Չգիտեմ։ Ոնց որ թե վկաների ցուցակն այսքանն է երեխեք։ Ըհը։ Ասալ մեր ֆինանսական հաշվետվությունը ամբողջ գործունեության ընթացքում։ Սա էլ պաշտոնական հայտարարության ձեկտը։ Ես ինչ աղջիկներ ենք։ Երեխեք, ինձ թվում է իրոք Մաքսը պիտի մի քիչ գոռ գրա, որ ամեն ինչ սենց արագ անեինք։ Երեխեք, մենք Մաքսին որպես մեր ընկեր ենք ընկալում, բայց պետք է հասկանաք, որ այս օֆիսում ինքը մեր տնօրենն է։ Երեխեք, ուղղակի հիմա շատ լարված է։ Տատը որ անցնի, ամեն ինչ լավ կլինի, մի խորացեք էլի հետ։ Հալո։ Սար, ո՞նց ես, վերջացրեցիր գործդ։ Հա, Վիկ, վերջացրեցի, բայց տուն եմ գնում։ Լևոնը ժամը դրել վրետ գործից հետո մի անգամից տուն ես գնում։ Չէ, Վիկ, մեր տուն եմ գնում։ Դա այսինքն պապայի տուն։ Ահա, պարզ է, բայց ինչ կա։ Դե ինձ ասում, մի քիչ լավ չեր զգում, իրան մենակ եմ թողել, գնամ տեսնեմ ո՞նց է։ Զանգի իմացի։ Վիկ, զանգվում չի պատասխանում, դրա համար էլ անհանգիստ եմ։ Լավ, միասին կգնանք։ Դե լավ, դե դուրս գամ կզանգեմ։
Ինեսային ինչ ա եղել, որ Արսենի հետ ավիճելը լավ։ Պարզեն։ Էլեն կներես, էլի չեմ ուզում քո հետ քննարկեմ, բայց դե ամեն դեպքում Ինեսան իմ քույրն է ու այստեղ մենակա։ Սա արքես ոչ ոք չի մեղադրում։ Դա բնական բան ա, դու պետք ա իր կողքին լինես։ Լավ դե երեխեք, ես գնա Մաքսին կասեք հա, որ ամեն ինչ արածավաղը չեմ ուշանում։ Մինչ վաղը։ Էլեն, մենք կարող ենք միատել վերանայենք ֆինանսական հաշվետվությունը։ Արի։ Անուշիկը բոլես։ Արդեն լավ է, որ մեր քերը կերավ, հեսա վիտամիններով էներգիան կվերականգնեի։ Ապրեք երեխեք ջան, ես գիտեի, որ ձեզ կլսիկը ենթարկվի։ Բայց դե մենակ վիտամիններով չի լինի, էլի։ Ինձ թվում է ջերմություն իջնելու համար դեղ է պետք։ Իհարկե։ Մնում է կարողանաք համոզել։ Դուք դեղը տվեք, մնացածը մենք կանենք։ Գրիգ, ինքն ա զանգում։ Բայց ես սպասում պատասխանիր։ Համիկա։ Գրիգորի, դու Լանուշկին ստանն ես։ Հա, ինչ ա եղել։ Ես հիմա իրենց հայատ եմ։ Ֆոնս, ինչի համար։ Ապել լսի, հիմա ինձ անկեղծ ասա, էլի ինչ ա եղել Լանուշիկիս, ո՞նց է ինքը։ Ինչ պետք է հեռացել լինի, ամեն ինչ կարգին է, ինչո՞ւ ես հանգստանում։ Արա ես գացի, որ Անուշիկից դենը մի տեսակ է, հաստատ մի բան եղելա չեք ասում։ Մի կասում, ամեն ինչ նորմալ է։ Ընդամենը դենց թեթևակի ջերմություն ունի։ Ո՞նց ջերմություն ունի։ Դու կարող ես ջերմություն ունես, արա։ Արա ես գում եի, որ պոնչս լավ չի։ Ո՞վ կա տանը, ես հենց հիմա բարձրանում եմ։ Չէ, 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 Միկո, ինքը դենց բան չանես, չեմ կարծում, որ դա լավ միտք է։ Բա լավը ո՞րն է, ախպերես։ Սենց ոչ մի բան անելով նստեմ, հա? Անշիկը հաստատ իմ կարիք ունի հիմա։ Միկա պետք չի դու բարձրանաս, հա հիմա։ Համբերի ես սա քիչն եմ։ Արա դու չես ժողում, որ ես քեզ չեմ ուզում տենամ, իրան եմ ուզում տենամ։ Միկա ասում եմ սպասի, ես սա քիչն եմ։ Ջերմություն ունի օր։ Ճոճ մարդա, ես մի հատ գնամ, հա։ Հա։ Ու բացատրի, որ մեզ հիմա ավելորդ խնդիրներ պետք չեն, թող էստեղից գնա։ Ես իհարկե կփորձեմ, բայց չեմ կարծում, որ կստացվի։ Եթե Տիգրանը գա ու իրան տեսնի Բաքու, շատ վատ կլինի ու առաջի հերթին հենց Անուշիկի համար։ Եթե աղջկաս մասին գոնե մի քիչ մտածում ա, իրավիճակը չի բարդացնի, հենց դեցը փոխանցի։ Աստված իմ, երբ այս ամեն ինչը վերջանալու։ Դեղերն է մնաց։ Ինչ անեմ, բարձանամ վերև երևի, հա։ Հա Գրիգ, ո՞նց է Անուշիկը։ Խնդրում եմ, մենակ աղբորպես անկեղծ ասա, այն ինչ կա։ Միկա, արդեն լավ է, հանգստացի։
Ոնց հիմա արդեն լավ, այսինքն վատ էր։ Մի քիչ ջերմություն ունի, մի քիչ էլ թույլ է, բայց հեսա դեղերը կխմի ու արագ կազդուրվի։ Ջերմություն ունի, երևի այնքան են ներվերը կեր, այնքան են նեղացրել խեղճի հիվանդացել է, բայց ես կթողեի, որ ինքը հիվանդանար։ Միկա, ես ու Աննան Անուշիկի կողքն ենք ու իր համար ամեն ինչ անում ենք։ Նայ, ուզում ես դու հիմա գնա տուն, ես քեզ ընթացքում կզանգեմ, հմ։ Ինչ ես խոսում, քեզ թվում է ես պետք ասեմ, հա, գրի գնում եմ տուն, դու կզանգես ինձ։ Միկա, հավատա, տենց ճիշտ կլինի։ Ես էլի հարմար պահ կգտնեմ, կզանգեմ Անուշիկի հետ խոսաս։ Գրիգ, ես ոչ միտեղ չեմ գնա, մինչև չտենամ Անուշիկին ու համոզվեմ, որ ինքը լավ է։ Ախր դու գիտես, որ հիմա այդ անհնար է։ Չես հավատում ինձ, Միկա։ Հավատա, Անուշիկը վաղը արդեն ոտքի է կանգնելու։ Էսօ գիտես, չէ, համոզել ենք ապուրակ երել, միրգակ երել, դաժե թեյ է խմել։ Ոնց, դաժե հացից էր հրաժարվել։ Հորը խեղճ աղջկան ինչ օրն են գցել։ Երևի հիմա Պոնչիկը դարձել է չոփիկ։ Միկա, Անուշիկին ոչ մի բան չի եղել, ինքը մի գրամ չի նիհարել, ամեն ինչ տեղն է։ Գրիգ, լսի, լախբ որպես մի բան մտածի, էլի դու ցես դեպքերում լավ բաններ ես մտածում, մտածի մի բան անեմ, տենամ Անուշիկին։ Միկա, չես ուզում, չէ՞, որ Անուշիկի ծնողները էլի խոսան իրա վրա, ջղայնանան։ Պարզավոր չեմ ուզում, ինչ ապուշ բաններ ես ասում։ Բա պատկերացնում ես, որ հիմա Անուշիկի պապան գա ու քեզ ստեղ տեսնի, դու հասկանում ես ինչ կկատարվի։ Արա իմ համար մեկը, ով կտենա, ինչ կտենա, ինչ կասի, ինձ մենակ Անուշիկն է հետաքրքրում։ Ինքը որ ինձ տենա, հաստատ լավ կզգա իրան, այդ ցավը, ջերմությունը, ամեն ինչ կանցնի։ Շատ կուզեի օգնել քեզ, Միկա, բայց հավատա, ոչ մի տարբերակ չկա։ Բարի երեկո։ Գրիգ, վերև բարձրացիր, թող մեզ մենակ։ Լավ։ Հյուրասենյակում էլ չեն, բա ուր գնացին։ Գրիգ, ուր էիր։ Աննա, մենակ իմանաս ինչա կատարվում։ Ինչ ա եղել, Գրիգ, արդեն անհանգստանում եմ, ճեճ մարդն ուր ա։ Միկան ա եկել, Բակումը։ Ոնց թե Միկան ա եկել, բայց մենք Միկային ոչ մի բան չենք ասել, ինչ ա իմացել, որ եկել ա։ Ասում էի, որ Անուշիկ իրան նման չի կարող հանգիստ լինել, մինչև չհամոզվեի։ Հա, բայց իրա ստեղ գտնվելը հիմա ճիշտ չի։ Դե ես իրան այդքան փորձեցի համոզեմ, որ գնա, բայց անիմաստ։ Երկուսն էլ տանջվում են, բայց ոչ մեկ չգիտի ինչի համար։ Ասում եմ, միչև Անուշիկին չտենամ, չեմ գնա այստեղից։ Հա, ես Միկային լավ եմ ճանաչում, ինքը հենց նենց ոչ մի բան չի ասի։ Դրա համար էլ անհանգստանում եմ, որովհետև չես կարա իմանաս, թե Միկայից ինչ կարելի է սպասել։ Գրիգ, հիմա աճյոց մարդան ու Միկան ներքևում խոսում է։ Հաստատ էլի կռիվ են անում, ես տես ինչ կատարվում ենտեղ։ Այդ մարդան այդ փորձում է Միկային համոզի, որ գնա, որ հանգիստ թողնի Անուշիկին։ Իրանք երևի այդքան են լավ չեն պատկերացնում, թե Միկան ինչքան լուրջ է դրամադրված։ Ախր ոնց կարելի է այդքան կտրուկ լինել ու չտալ մարդուն հնարավորություն դրսևորվելու։ Չգիտեմ ես ամեն ինչի ինչքան է շարունակվելու, մենակ գիտեմ, որ… Մի րոպե, ես կշարունակեմ, որ Միկան ու Անուշիկը միասին են լինելու, ընդամենը պետք է մի քիչ համբերություն։ Հա, ու մի քիչ էլ չհանձնվելու կարողություն։ Շանթ Digital TV, ներբեռնիր և դիտիր ամեն օր։Ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։
Պաստորեն, ոնց հասկացա Գրիգին չհաջողվեց քեզ տուն ուղարկել։ Ասեմ ավելին, ոչ ոքի չի հաջողվելու։ Արի, արի նստենք, հանգիստ խոսենք։ Տեսնում ես, չէ՞ տղա ջան, ինչ վիճակի ես Հաստրյանուշիկին։ Հիմա ինչ ասում եք նենց բաներ, որ մեղքի զգացողություն արտանայի մեջ ու ես ինձ վատ զգամ, հա, ու Անուշիկից հեռու մնամ։ Ինչ ուզում ես մտածիր, մեկա դրանից ոչինչ բան չի փոխվում, դու ես մեղավոր, դու, որ հայտնվել ես իր կյանքում։ Ու հլը ես եմ մեղավոր, դուք Անուշիկին փակի տակ պահեցիք, դուք Անուշիկի հեռախոսը վերցրեցիք, չթողեցիք ընկերների հետ շփվի, ես եմ մեղավոր, հլը։ Դու շատ լավ գիտես ես ինչի նկատի ունեմ։ Ինչի նկատի ունեք, որ ես հանցագործեմ, որ ձեր աղջկանից պետք է հեռու մնամ։ Երևի հասկանում ես, որ մենք հիմնավոր պատճառներ ունենք քեզ չվստահելու համար, որովհետև դու ժամանակին… Ժամանակին ինչ վատ բաներ եմ արել, գիտեմ, բայց դուք չգիտեք, դուք չգիտեք ինչի համար եմ այդ արել, չեք էլ ուզում իմանաք, չեք էլ լսում ինձ։ Այսինքն ինչ, ես իրավունք չունեմ երջանիկ լինեմ, իմ համար բոլոր դռները պետք է փակվեն, հա։ Հա, մարդ եմ, սխալ եմ արել, հասկանում եմ, ամեն անգամ երեսով տալ պետք չի, թողեք հանգիստ ապրենք, թողեք ձեր աղջիկը, Անուշիկը երջանիկ լինի, լավ։ Իսկ ինչի՞ ես վստահ, որ Անուշիկը քո կողքին երջանիկ ու հանգիստ կզգա։ Հավատացեք, ես չեմ դնելու ապացուցեմ իմ հոգատարությունը, նվիրվածությունը Անուշիկի հանդեպ։ Դուք չեք տենում, ասենք ես զարմանում եմ, չեք տենում ոնց եմ սիրում իրան, չեք հասկանում ինչքան սեր կա իմ մեջ իր հանդեպ։ Անուշիկ ինձ փոխել է, լրիվ ուրիշ մարդ է դարձրել, լրիվ ուրիշ Միկա։ Միկա ջան, ես չեմ կասկածում, որ քո զգացմունքները անկեղծ են, չեմ ասում, որ դու ստում ես, բայց ախր հասկացիր, միայն սերը շատ քիչ է ընտանիք կազմելու համար, ախր դուք շատ տարբեր մարդիկ եք, ձեր մտածելակերպն ու ապրելակերպն ա տարբեր։ Ասում եք սերը քիչ է, բա ուրիշ ինչ ա պետք մարդուն երջանիկ լինելու համար, հող, ապահոված ընտանիք, հա, ըստ ձեզ Անուշիկին դա կերջանկացնի։ Մեզ համար ամենակարևորը այն վստահությունն ա, որ Անուշիկը ապահով ձեռքերում ա, իսկ ու նշվածներից ոչ մի բան դրանց մեջ չի մտնում։ Այդ դեպքում թույլ տվեք այդ վստահությունը ես ձեռք բերեմ, իմ ապրելակերպով, իմ քայլերով, հասկանում եք, թույլ տվեք, որ ես ձեզ ապացուցեմ, որ դուք սխալ էիք, սխալ կարծիք ունեիք իմ մասին։ Միկա, ախր Անուշիկի հայրը ոչինչ չի ուզում լսել, նա այդ մտքի հետ չի համակերպվի, որ դուք միասին եք լինելու, հասկանում ես։ Ուրեմն իմ սխալն էր, որ Անուշիկին հետ բերեցի, պետքա պահեի մեր տանը, հա, լուրջ եմ ասում, եթե չի համակերպվելու մեր միասին լինելու գաղափարին, ուրեմն թող համակերպվի, որ մի օր Անուշիկին չի տենալու տանը։ Չէ, լավելի, ավելի իրավիճակը մի բարդացրու, խնդրում եմ, թող ժամանակը անցնի ու մի գուցե Տիգրանը հանգստանա ու մտափոխվի։ Ինձնից լավ գիտեք, որ տենց բան չի լինելու, երբեք։ Լավ, հիմա Միկա ջան, գնա տուն, գնա։ Երկու րոպեով Անուշիկին տենամ, նոր գնա։ Չի, ես չեմ կարող, դա անհնարին բան ա։ Լավ, դու գիտեք ոնց կուզեք, ուրեմն ամբողջ գիշեր կնստեմ ստեղ, մինչև Անուշիկին չտենամ չեմ գնալու տուն։ Դե լավ, ինչ ասեմ, բայց շատ կարճ ժամանակով։ Ինեսա, Ինեսա, հիմա բանալիդ մոտը տես պարել։ Դե քանի դեռ անհանգիստ եմ Ինեսայի համար, թողես մեկը մոտս մնա։ Բայց ուր ա, տանը չի։ Իզուրել մենակ թողեցի Վիկ, բայց դե ինչ անեմ, օֆիսի գործերը շատ խառն են։ Սարա, դու իրա դայակը չես։ Վիկ, էդ ինչ կապ ունի, թողեմ նեղվի, հա։ Տարերինակ աղջիկ է, այդ աղջիկը մեկ-մեկ նենց բաներ ասում, չգիտես ինչ պատասխանես։
Հա մի քիչ կտրուկա։ Մեկ-մեկ էլ չի մտածում խոսելուց առաջ։ Հարսանի քիչ ժամանակ էլ այդ տղայի հետ որ եկել էր, ոնց որ առանձին լինեին։ Հա։ Հենց այդպես էլ կա։ Ինեսա։ Ես վաղուց էստեղ կանգնած։ Կարելի ասել ամենասկզբից։ Կարամ իմանամ ինչի չէիր խոսում։ Դե մտածում էի ինչ ասեի։ Դու նոր ասացիր, չէ՞, որ մեկ-մեկ առանց մտածել եմ խոսում։ Հոչը նեղացեր։ Ես ի՞նչ ձև Ինեսա։ Մենք եկել ենք, որովհետև Սառան անհանգիստ է քո համար։ Ինչի՞ չես պատասխանում զանգերին։ Ինձ թվում էր ուրիշ մարդ է զանգում, նույնիսկ հեռախոսին մոտ չէի գնում։ Ին մի խոսքով լավ ես։ Եթե ես սպասում էր, որ գալու ես տուն ու ինքնասպան եղածը գտնես, ասեմ, որ սխալվում ես։ Այ աստված, ինձ վրացում եմ, ես աղջիկա աննորմալ բաներ է խոսում։ Ես արդեն սովոր եմ։ Լավ, մի խոսքով ես գնամ, Լևոնը ինձ է սպասում։ Հա, հա, դու արդեն ամուսնացած աղջիկ ես, պետք է այս ժամին ամուսնուդ կողքին լինես։ Ես էլ եմ գալիս։ Դի կարող ես այստեղ մնաս։ Չէ, չէ, ես ներվես չունեմ։ Բարի գիշեր։ Ինձ ասել եմ քեզ նորմալ պահի, չէ՞։ Բարի գիշեր։ Դասը ինչի եկան։ Անուշիկ, ո՞նց ես։ Տեղ ենք բերել, էսի խմի, մի ժամ հետո արդեն վազելու ես։ Չէ, ինչ պետք է եղած լինի, քո համար ենք անհանգիստ։ Բայց մաման ուրատարօրինակ է, ինչքան ժամանակ է չի եկել սենյակ։ Գրի կարող է ամեն ինչ ասենք Անուշիկին, իրեն ավելի լավ զգա։ Ինչ ա եղել, ամեն ինչ պետք է ասակ։ Անուշիկ, մի կան ա եկել ձեր բակումը։ Դե ճիշտ է, չի կարող երբ բարձրանա, բայց ուզում ա իմանաս, որ ինքը քո հետ ա։ Լուրջ եք ասում։ Ոչինչ, որ չի կարող, ես կգնամ իրա մոտ։ Անուշ, դու դեռ քեզ լավ չես զգում։ Հայրի պարկի։ Հեսա կզանգեն, կխոսես Միկայի հետ։ Չէ, ոչ մի բան մի արի, մի էլ փորձեք համոզվել։ Անուշիկ, գրինի հիմա ավելի չբարթացնես, հա՞ վիճակը։ Ուֆ, հենա բարգի հա մի հատ, դու քեզ շատ թույլ ես զգում։ Ամեն մի կան ներքևում մենակ չի։ Բան հետա։ Դե մամատ էլ ներքևը, խոսում են։ Վայ մամա ջան, մաման ոնց հա իմացել։ Վերջ, արդեն մի հատ էլ ինչ-որ մեծ կռիվ էլի պատրաստում։ Անուշիկ, հանգստացի, հա։ Հիմա դու ուրիշ ոչ մի բանի մասին մի մտածի։ Չեմ կարա, ես պետք ա գնամ։ Ոյ։ Իա։ Մեկա գնալու եմ, պատուհանից էլ լինի գնալու եմ։ Անուշիկ, կլինի, դու հիմա ուղղակի սպասես, մենք կազմակերպենք, չէ՞, մի քիչ հետո։ Կան նայեք եք ինձ հետ։ Ո՞նց ես։ Ո՞նց ես, ո՞նց ես, ո՞նց էի կարոտ է ես կեզ։
Քիչի ես նորմալ կպայս քեզ։ Քի նորմալ չես սնվում։ Սրանից լավ բան հիմա չէր կարա լիներ իմ հետ։ Սրանից լավ բաները դեռ արջևում են։ Գիտես, չէ՞, սիրտս կտոր-կտոր եղավ, որ իմացա ջերմությունն ունես, լուրջ եմ ասում։ Որ քեզ տեսա, արդեն լավ է։ Միկա բա, մամային ո՞նց համոզեցիր։ Այդ մի գաղտնի, դել թող մեր մեջ մնա, լավ։ Գիտես, չէ՞, որ իմացել է, եկել ես ներքևում ես ու չես կարանալու բարձրանաս, որոշել է, որ պատուհանից է լինի, իջնելու եմ ներքև։ Այդ դու տիպես, լուրջ եմ ասում, մենք իրար համար ենք ստեղծված։ Ասում եմ նայ, մեր պատմության վրա կարելի է լուրջ կինո սիրային նկարել։ Վերջում էլ հեփի ենդ։ Լավ երեխեք, հերիքա, գրիկ, գնա ասա, թող գնա արդեն։ Թող մի քիչ էլ մնա էլի։ Հա, էլի ջազ մարդա, 10 րոպե էլ թող մնան էլի։ Վայ, երեխեք ջան, այս դեղեք, բարև ձեզ։ Տիգրան, ես ինչի՞ս այդ շուտ եկար։ Ինչ եք մի տեսակ, ինչ է եղել։ Մարդը բան է եղել, Անուշիկը ո՞նց է։ Բան չի եղել, նորմալ, բայց ասեցիր, ինչ ես շուտ եկել։ Դե, ասեցիր, Անուշիկը ջերմություն ունի, լավ չի զգում, իրեն անհանգիստ էի։ Հա, դե հիմա նորմալ է Անուշիկը, եթե գործեր ունես, կարող ես նորից գնալ։ Չհասկացա, մի հատ չմտնեմ, տեսնեմ ոնց է Անուշիկը։ Լավ է, շատ լավ է, քնած է։ Հա, ճիշտ է ասում, ուզում էր քներ, մեզ ասես դուրս եկեք, քնենք, մլի, դենց դրա համար մենք բոլորով եկանք ստեղ։ Հա, շատ լավ է, որ քնել է, բայց մի հատ մտնեմ տեղ։ Սպասի, էլի տիկ։ Ինչ կա։ Երեք, որ ընդունել էինք, մի հատ հիվանդ։ Արմենակը, Կարապետյան։ Հա, ի՞նչ։ Օրը նշանակել ես վիրահատության։ Հա, նշանակել եմ, վաղն է, իմ ջալես կուզենայի, որ ասիստենտս դու լինեիր։ Հա, իհարկե։ Առավոտյան կգաս, կքնարկենք շատ բարդ վիրահատություն ունենալու, բայց ես վստահ եմ, որ հաջողանալու ամեն ինչ։ Դե լավ է, տիկ, որ վիրահատության օրը նշանակել ես, իսկ այսօր ո՞ւմ ես դուրս գրել։ Մարդը, ես չեմ հասկանում, դրա ժամանակ, նա ի՞նչ։ Երկու ժամով տուն եմ եկել երեխուն տեսնելու, հետո կխոսենք այդ մասին։ Դե Տիգրան, ազատ ի՞նչ։ Գիտեք, միշտ ուզեցել եմ ձեզ մի հարց տամ ու չի ստացվել։ Ասա, Աննա ջան, լսում եմ։ Ինձ խորհուրդ տվեցին, որ երեխային ունենամ կեսարյան հատումով, օրինակ դուք ի՞նչ կասեք։ Դե Աննա ջան, եթե քեզ բժող բժիշկը ոչ մի ցուցում չի տեսնում կեսարյանին։ Դե չէ, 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 բժիշկը չէ, ճիշտն ասած հարևանուհիս խորհուրդ տվեց։ Այ դա իմ ամենացավոտ տեղն է, դու քո բժշկին լսի, ոչ թե հարևանուհիների տանը։ Հա, Տիգրան ազատիչ, մի բան եք արամ, ես հարցնեմ, ի՞նչ եք կարծում, արժի մի հարեմ։ Գոսպում սենց պապուկ է էլի, ոպշե չնի հարս, հա։ Մի կա բավոր պապան գա։ Հա, թող գա, զող կանչս դա ապրոն տվել արդեն։ Ով։ Անուշիկ մամատ։ Հա, հեռախոսոտա։ Հա, ոչ կարևոր չի, չեմ ուզում շեղում։ Կարող է կարևորը։ Անուշիկ քեզնից կարևոր չի արումս։ Այդո բայ որ չես ուզում վերցնես։ Ում հետ ես գրվում։ Խանդումց։ Հենց հիմա դուր տեսնեմ ովա։ Բարիքը բռնվեցինք։
Ոայ մամա ջան։ Հմ։ Բռնվեցինք, Միկա։ Տուլ դնա։ Ոայ հորս ալև։ Միկանուշիկի հերը տուննա պատոնից թռի։ Հիմա ինչ անենք։ Որը կարող է իրոք թռնեմ պատոնից։ Կշվել ես, դու մեր հարկը հիշում ես։ Լավարի սենց անենք։ Դու իմ թիկունքում կթաքնվես, ես ու դու սենց սինխրոն կգնանք մեր դրսի դրան մոտ, դու դուրս կգաս, ես էլ կգնամ հյուրասենյակ։ Տակություն ունես, Անուշիկ։ Ո՞նչ անենք։ Ելիշ պետք անեմ, կգնամ, կբարվեմ, հաջող կանեմ, կասեմ, ես գնացի։ Բացառված ա, գժվել ես։ Անուշիկ, ես կյանքում չեմ պաղկվի։ Միկա, լավ էլի, պապան, որ իմանա մաման քեզ թողել ա ներս գաս, գիտես ոնց կկրվի հետ։ Խնդրում եմ էլի, Միկա, ախր մաման մեր համար սենց լավություն արած, քեզ թողեց, որ ներս գաս, իմ ողջ չեք թողնի, որ պապան նեղանա իրանից։ Հատուկ նենց բաներ ես ասում, որ ինձ վածկամ չիմանամ ինչ անեմ, չէ։ Բայ լավ, խնդրում եմ։ Տիգրան Ազատիչ, գիտեք չէ, մեջքիս այ ես հատվածում, այ հենց էստեղ, նենց սուր ծակոցներ եմ ունենում, կարող ա իմանաք ինչից, հա։ Աննա ջան, դա իմանալու համար պետք ա հետազոտություն անցնես, հասկանալ ա պետք, ուրիշ գանգատներ կա։ Վայ, իհարկե կա, գիտեք, այս մասը, այս ոտքից այս մասը, նենց ցավում ու անկեղծ ինձ թվում մկանը սա ձգվել։ Ինչ եք կարծում, ինչ պետք է արվի սրա հետ, հա։ Երիկ ջան, պարզապես ինձ թվում ա դու շատ քիչ ես շարժվում, պասիվ ես, քեզ մի քիչ շարժվել ա պետք։ Ա Տիգրան Ազատիչ, չեմ հասկանում, ինչ ա կատարվում։ Ոչ մի բան, ինչ պիտի կատարվի Տիգ ջան։ Բա ինչ է ինձ անտա թվում, որ դուք ուզում եք հանգարեք, որ ես Անուշիկի սենյակ գնամ։ Մի րոպե, ով, մենք։ Այդ չէ, ինչ եք ասում, Տիգրան Ազատիչ։ Ես գնում եմ արդեն։ Վար երեկո։ Արսեն։ Երեխան քեզ սպասեց, տեսավ չես գալիս, քնեց։ Հաց կերել ա։ Չէ։ Դե որ զանգեիր, ավելի շուտ կգայի։ Հորը թե դվիճել էր ու մտածեցի ընդհանրապես կարողը չգաս։ Ինքն ա բողոքել։ Չէ, չի բողոքել, պատմել է ուղղակի։ Արզա, անկախ ամեն ինչից, հիմա ինչ է լինի մեր մեջ, ես չեմ պատրաստվում ես տանից գնալ։ Մի անգամ արդեն գնացել ես։ Այն ժամանակ դեռ անին կար։ Ու դա քեզ հետ չպահեց։ Հետ չպահեց, որովհետև ինչ էլ լիներ, ես հետ կգայի Անիի մոտ։ Իսկ հիմա, քանի որ Անին չկա, եթե գնեմ, հնարավոր է, որ էլ հետ չգամ։ Դրա համար ես ձգում գնալդ։ Նենց ես խոսում, ոնց որ վստահ լինես, որ մի օր հաստատ գնալու եմ։ Որովհետև ինձ էլ ես նույնը խորհուրդ տվել։ Պաստորեն դեռ հիշում ես։ Ու մտածում եմ այդ մասին։ Չեմ ուզում Վարդանին մենակ թողնեմ, բայց երեխու համար ամեն ինչ էլ պատրաստեմ։ Ես այդ պահին ուղղակի ջղայնացած էի։ Եթե ես հասկանամ, որ իմ ներկայությունն է խանգարում, որ Հայկը հանգիստ ու խաղաղ ապրի, ես կգնամ ես տանից։ Հատուկ բացեցիր, չէ՞ ես թեման։ Ուզում ես հասկանաս, ինչ ա սպասվում։ Եթե ես գնամ ես տանից, դու Հայկը հանգիստ կարա կապրեք էստեղ։ Դու Վարդանը անընդհատ վիճում եք ու դա ազդում է երեխու վրա։ Ես քեզ չեմ կարող ասել գնա ես տնից, ու ես դրա իրավունքը ընդհանրապես չունեմ, բայց մեղք ա այդ երեխեն։ Դու հանգիստ եղի, ես ամեն ինչ կանեմ, որ վեճերն ու խնդիրները տուն չբերեմ։
Ես վստահ չեմ, որ դա կլինի։ Քիչ մնաց։ Այսինքն շատ շուտով բոլոր հարցերը կլուծվեն։